Փառք Հիսուսին, քույրեր, եղբայրներ։ Ուրախ եմ, որպեսզի որ Աստված մեզ այսօր էլ մեզ հավաքել այստեղ եւ այսքան ժամանակ իր հոգու ներկայության մեջ ենք, կենդանի խոսքան մեզ փոխանցում, քույրեր, եղբայրներ։ Մենք կանգ առանք, որ մարդու միտքը պիտի նորոգվի, ես կանգ առնեմ երրորդ կետի Ա կետի վրա, երրորդ ենթանագիրը, նորոգված միտքը պիտի գոտևորվի, պիտի մարդու միտքը գոտևորվի։ Դե դու միտք ես առել, միտքը նորոգվել է, որ կյանքը Հիսուսի մեջն է, իր խոսքի մեջն է, դե քո միտքը գոտևորվի, որտեղ կա պատերազմ, կա սատանա, որ ուզում է, որ նորից խալբալի քեզ, գցի քեզ, եղբայր լավ ասես, այս երիտասարդի միտքը ի՞նչն է, որ լավ ապրելակերպ ունենա այս աշխարհի կյանքում։ Ես կուզեմ մի օրինակ պատմել ու միտքը շարունակել, ինչպես է մարդու միտքը գոտևորվում։ Մի օրինակ եմ ուզում պատմել, անցյալ տարի մեկ այլ երկրում էի, էլի եմ պատմել, կարծեմ թե այստեղ, կարծեմ թե, ուզեմ նորից վերհիշել։ Վերջ կանչեցին, որպեսզի գնամ երիտասարդներ կան, որպեսզի խոսեմ Աստծո խոսքը, ամբարիշտ մարդիկ են իրենք։ Որ ներս մտա, մի 20 հոգու, 25 հոգու չափ էին, հարուստ հայեր էին, շատ այդպես լավ մեքենաներով են, աղջիկներ, տղաներ, որոնք ամուսնացած, որոնք չէ, ընկերներ են իրանք իրար հետ, ու ես բարև տվեցի, ասեցի, ինչ եք ուզում, հավատաք Աստծուն։ Մի տղա ասեց, մենք չենք ուզում մեռնենք։ Որ այդպես ասեց, մի կողմ մի երկու հոգի, այն կողմ մի աղջիկ արտասվեց, այդպես արտաքին կերպարանքով աշխարհիկ, գնաց լվացվելու եկավ վերջապես, ու այդ տղան մի բան պատմեց։ Ասեց, ամեն ինչ ունենք, ամեն ինչ ունեմ, ասեց։ Ունեմ բիզնեսներ, ունեմ մեծ հնարավորություններ, շատ գումար ունեմ, ուր ասես եղել եմ, ինչ ասես արել եմ, բայց չեմ ուզում մեռնեմ։ Ասեց, իմ ընկերներս, մենք բոլորս, ասեց, ընկերներ ենք, ու բոլորը պես հարուստ մարդիկ էին, բոլորը հայեր էին։ Ասեց, իմ ընկերս մեր նման մեկն էր, ասեց, էլ կյանքից հոգնեց, իրեն տվեց նարկոտիկի։ Ու ասեց, այդպես է մնաց այդ նարկոտիկի դոզայի տակ։ Ու շատ ես արտասվել, ես տղան ինքը աչքերը լցրեց, ասեց, ես չեմ ուզում իմ կյանքս այդպես ավարտվի, ես չեմ ուզում մեռնեմ։ Ու ես խոսեցի Հիսուսի մասին, ասի, աշխարհում ինչ կուզես ունեցի, դու չունես Հիսուսին, կհոգնես մեկ օր, կյանքդ կդադարի, ու մինչև իրիկունը 12-ը մոտ, եթե 10 խոսեցին, ու ես եմ փոշման այս երիտասարդներն, ասեցի, եկեք պաշտամունքի, եկեք գտեք Հիսուսին, կարդացեք Ավետարանը, նա մեջ կյանք կա, ճշմարտությունը Աստծո խոսքի մեջն է։ Այս մարդկանց միտքը փոխվեց, նորոգվեց։ Եվ մյուս օրը էլ հավաքույթեր չեն տեսել իրենք, որ հավաքույթ են եկել, մոտեցա վերջում ինձ, այնպես օրհնություն կա այդ օրվա պաշտամունքին, Սուրբ Հոգին իջել էր։ Մոտեցան ինձ, ասին, այ, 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 մենք, այ, այս ենք ուզում։ Սիրելի երիտասարդ, դու քո միտքը նորոգվել է, միտք առար, որ կյանքը Հիսուսի մեջն է, և ամբողջ ես տվել ես Հիսուսին, այս երկրորդ օրն է արդեն, անկախ քո վիճակից, դու ինչպիսին ես, միտք ես առել, հավատքը փոխվել, ներսը նոր կյանքը հայտնվել, ու դու ուզում ես այդ կյանքի մեջ նորոգվես, հաստատվես, արմատ գցես, այո, իհարկե, անհրաժեշտ է, որպեսզի միտքը գոտևորվի։ Առաջին Պետրոս, առաջին գլուխ 13 խոսք եմ կարդում։ Առաջին Պետրոս, առաջին գլուխ 13 խոսք։ Ուստի ձեր մտքերու մեջքը գոտևորված, արթուն կեցած, կատարելապես հուսացէք այն ձեր վրա հասնելու շնորհքին, Հիսուս Քրիստոսի հայտնվելուն ատենը։ Գոտևորված, կատարելապես հուսացէք որդին, գոտևորված, գոտևորվի, այսինքն հաստատվի Աստծո խոսքի մեջ, հանձնվի Աստծո խոսքին։ Մտել սատանան, 5-րդ գլուխ նույն Պետրոսի 8-րդ խոսքում գրված է, որ նա փնտրում է, նա մրոժված պես բան ա գնում, ում կուլ տա, որտեղ կեցեք հավատքով հաստատված։ Այսինքն, դու գոտեպնդվես Աստծո խոսքով, հանձնվես Աստծո խոսքին։ Քո տեղը դա է, ինչպես մենք կարդում Եփեսացիս թուղթ, 5-րդ գլուխ, շատ ներողություն, 6-րդ գլուխ, գրված է այսպես։ 14 խոսքը։ Ու ամեն բան լմնցել ետև հաստատուն կայնեք, ուստի ձեր տեղը կայնեցեք, մեջները ճշմարտությամբ ամրացնելով ու արդարության զրահն հագնելով, ձեր տեղը կայնեցեք, մեջները ճշմարտությամբ ամրացնելով։ Հավատքի մեջքը Աստծո խոսքն է։ Հավատքի մեջքը Քրիստոսի վրա հուսալն է։ Հավատքի մեջքը հանձնվել Ավետարանին։ Հավատքի մեջքը քեզ բաց անում գալիք, որ դու տենաս, ապագան տեսնես։ Գժական լաբան ասեց, էդ ինչ պատահեց Մովսեսին, այդ գալիք փարավոնին, էդ ինչ պատահեց, որ ամեն բան աղբ համարեց, ավելի լավ համարեց Քրիստոսի նախատինքները, քան Քրիստոսի գանձերը, այդ ինչ կատարվեց այդ մարդու մեջ։ Այո, Աստծո խոսքի հայտնությունը, նա միտք ադելը, միտք նորոգվելը, նա բաց արեց ապագան, տեսավ գալիքը, տեսավ Հիսուսին, ամեն բան աղբ համարեց ու գնաց ելել, քույրեր, եղբայրներ ջան։ Հանձնվի երիտասարդ Աստծո խոսքին, մի հանձնվի քո այդ եկած օտարի մտքերին, վախերին, կասկածներին, տեղդ կանգնի, հավատքի մեջ զորավոր եղի, մի վախեցի, դե այդ կյանքի խոսքը քո մեջ եկել է, նա կսպանի այն բոլոր հին տեսակի, այն սատանայից առաջարկված, մամնից առաջարկված այն ցանկալի բաներին, նա է մաքրելու քեզ։ Եվ գեղեցիկ ա գրած, Գործք Առաքելոց, 20-րդ գլուխ, 32 խոսքը, 20:32։ Ինչ ասեց առաքյալը, երբ հավաքեց Եփեսոսի բոլոր երեսներին։ Եվ հիմա, եղբայրներ, նաև քույրեր, այսօր կհանձնեմ ձեզի Աստծուն ու նրա շնորհած խոսքին, որ կարող է շինելու և բոլոր սպրածը ձեզի ժառանգություն տալու։ Հանձնվել Աստծո խոսքին, հանձնվել Ավետարանին, հանձնվել ճշմարտությանը, ու նա ձեզ տեղ կհասցնի, նա ձեզ կիսատ չի թողի, նա ձեզ մենակ չի թողի, մնա ճանապարհի պես, գոտևորվի, գոտեպնդվի այդ մտքի մեջ, հաստատվի խոսքի մեջ, բռնի ամուր Ավետարանը, այն կգա կյանքիդ մեջ, կփոխի կյանքդ, սատանայի եկած մտքերն նա այնպես քարուքանդ կանի, միտքդ այնպես կլուսավորվի, կբացվի աչքերդ հոգու, գնաս ապագադ, գնաս Քրիստոսի, որ կյանքը ինքն է։ Իրենց այն կողմ էլ բան չկա։ Այ այս դեպքում դու այո կգնաս, կգնաս ամեն բան աղբ համարելով, քո կանչող սուրբի պես դու էլ սուրբ կլինես։ Այո, այն կյանքը քո մեջ եկավ, քեզ կսրբացնի, քեզ կառանձնացնի երկնքի համար, քեզ սուրբ կանի։ Այդպես գրված է, քույրեր, եղբայրներ ջան, թուղթ Թեսաղոնիկեցիս։ Տեսեք, Աստծո զորավոր գործը այդպիսի մարդու մեջ։ Առաջին Թեսաղոնիկեցիս 5:23։ 5:23, 24։ Եվ ինքը խաղաղության Աստվածը ձեզ բոլորին սուրբ անի, ձեր բոլոր հոգին և շունչը ու մարմինը անարատ պահվի, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալու ատենը։ Հավատարիմ անիկա ձեզի կանչեց, որ պիտի կատարյալ, ալելույա, հայ կոտորված մարդու միտքը, երբ Հիսուսի վրա է, իր խոսքի վրա է, Սուրբ Հոգու վրա է հենված։ Նա հույս է իրանը չի, իր վրա չի, այդ ցանկալի բանը մերժել է մարդը, աշխարհը մերժել է, մանկից ամուզը մերժել է, նա միտքը որ օգտվել է, նա միտքը առել, գոտևորվի այդ մտքի մեջ, հաստատվի այդ մտքի մեջ, եւ ինքը խաթանազադի բոլորին սուր կանի, քուրեր եղբայրներ, այո, կգա քո ես, կգա Սուրբ Հոգին, կօգնի անձը, կառաջնորդի քեզ ճշմարտության մեջ, կհաստատի քեզ, փառավոր ձևով իր խոսքը քո կյանքի մեջ գործ կկատարի, քուրեր եղբայրներ, հանձնվի ավետարանին, հանձնվի Աստծո խոսքին, ինչին ես հանձնված։ Երեկ մեկ այդ խոսքի ճանապարհ է գնում եւ այլն, ասես, գիտես ինչ, վախում եմ, եղբայր ջան, ես վախում եմ։ Կհանձնվեմ ու հանկարծ այդպես չլինի, ասես, միտքով ախպեր քեզ, խաբում է քեզ սատանան, դու հանձնվի։ Կա այդ հոգին այսօր այստեղ նստած է, չգիտեմ։ Դու հանձնվի Աստծո խոսքին, Աստծո խոսքը ճշմարտությունն է, Աստծո խոսքը կրակի պես է, սրի պես է, մուրճի պես է, կայրի ամեն խավարը։ Դու հանձնվի Աստծո խոսքին, մի վախցի, մերժի մեղքը, մի վախցի, մերժի ցանկալի բաները, մի վախցի, թող այդ վախի մտքերը, հետո վատալիս քեզ, երիտասարդ, որտեղ կարող է հանկարծ կիսատ մնա։ Քեզ կանչողը երկնքի Աստվածն է, քեզ կանչողը կարողն է, զորեղը, նա քեզ երբեք չի մերժել։ Դավիթ եղբայր լավ խոսեց սկզբից, դու հասկացի, որ նա քեզ սիրում է, սիրում է Աստված քեզ, սիրում է քեզ, քո մեռած հոգին, ու նա կենդանանաս ավելին, ճանաչես իրեն, սիրում է ինքը քեզ, հաստատվի այդ սիրու մեջ, իր խոսքի մեջ, մի նայի ոչ մի բանին, մի նայի սատանայի ստերին, մի նայի ոչ մի մարդկային բաներին, մի վախնա, հաստատվի Տիրոջ խոսքի վրա։ Անիկա է հոգնածին ուժ տվողը, անիկա է, անիկա է, դու հոգնել ես, ուժ չունես, կտրացել ես, անապատ ես հայտնվել, նա անապատում է։ Ո՞վ է անիկա, որ ասիրեկանին կրկնած անապատեն դուրս կելնե։ Մի վախցի, քո սիրեկանը քո հետ է։ Հիմա դու ինչ վիճակում ես գտնվել, չգիտեմ, ինչպիսին ես դու հիմա հայտնվել, չգիտեմ, սատանան այսքան որ այսպես խոսք է խոսում, կյանքի խոսք, ուրա բերել քեզ, ինչ պատահում դու այսօր գտնվում, երկմտության մեջ, կասկածների մեջ ես, քեզ ասում եմ, տեղդ կայնի, հաստատվի խոսքի մեջ Հիսուսի անունով։ Նայի Տիրոջը, ով երկրի բոլոր ծայրեր ինձ փրկվել գրված է։ Հաստատվի, միտքդ գոտեպնդի ճշմարտության, դու հենվի խոսքի, հենվի Հիսուսի, նա այնպես կգա հոգուդ աշխարհի մեջ, այնպես քեզի սուրբ կանի, իր խոսքը այնպես սուրբ կանի, այնպես կմաքրի ներսը, քեզ այնպես կանի, որ քո ներսիդ հոգուդ աշխարհը կծարավի Հիսուսին, ծարավի Տիրոջը։ Ինչ գեղեցիկ ասում Դավիթը, 63 Սաղմոսում, 63 Սաղմոս առաջի խոսքը, 63 առաջի։ Ով Աստված, դու ես իմ Աստվածս, ես առավոտանց քեզի կփնտրեմ, հոգիս կծարավի քեզի, մարմինս քեզի կփափագի, չոր ու ծարավ տեղը, ուր ջուր չկա։ Ալելույա Տիրոջ։ Իսկ ինչ այ Աստված ես մարդու մեջ։ Աղքատ էր, սոված էր Դավիթը, թագավոր մարդ էր։ Ասում է, ով Աստված, դու իմ Աստվածն ես։ Ես առավոտանց քեզի եմ փնտրում, հոգիս կծարավի։ կհարազատվի քեզի։ Մարմինս քեզի է փափագում, այլ ինչ անում Սուրբ Հոգին մարդու աշխարհի մեջ, մարդու կյանքի մեջ։ Քո մարմինը չի փափագի մեղքին, մարմինը չի ծառայի իր ցանկալի բաներին, հապա դու կցանկանա։ Դե հոգին, շունչը, մարմինը անարատ պահվի, անարատ, դանողն ինքն ա, անոր փառավորվի իրա։ Քույրեր, եղբայրներ ջան, մի վախնաք, մի անդրշիստվի, դու ուղղվի դեպի Աստված, դու զորացի, գոտեպնդվի, հանձնվի իրան։ Եվ գրված այսպես, Եփեսացիս թուղթ, 4-րդ գլուխ, առաջի խոսքից։ Ուստի կ'աղաչեմ ձեզ, եթե Տիրոջ համար կապվել եմ, կապված եմ, որ դուք այնպես քայլեք, ինչպես կվայելի ձեզի այն կոչումի, այն կոչումի, որով կանչվեցաք, այնպես քայլեք դուք, այդ ով պիտի քո մեջ այդ կյանքը ձևավորի, ինքը Սուրբ Հոգին, ինքը, ինքը, դու քո տեղը կապնի, գոտեպնդվի ճշմարտության։ Եվ բոլոր խոնարհությունով ու հեզությունով, եկամտությամբ, սիրով, իրարու մեկալալով, ջանալով Հոգու Սրբո միաբանության կապը խաղաղությամբ կապով պահել։ Ջանք կարա։ Տրվի Տիրոջը։ Ջանքի մեջ դու ասի մի եղիր, մի համաձայնվի, հակառակվի, դեպի Տերը ծառավի, դեպի Տերը փափագի։ Այո, անձը ճնշի, աղոթքներով, ծոմերով ունգի առաջ, ո Տեր, համաձայն չեմ ես այս վիճակին, համաձայն չեմ։ Ու Տերը կգա, Տերը կայցելի քեզ, Տերը կհանդիպի քեզ։ Մարդու որդին է մեկին ազատ անի, նա ճշմարտապես ազատ պիտի ըլլայ, նա է քո ազատագրությունը։ Նա է Գողգոթային, նա քո փաստն ա, ապացույցն ա, նա իր սերը ցույց տվեց մեզ իր Գողգոթայի խաչով, քույրեր, եղբայրներ ջան։ Նա սերն այնպես նա իր կյանքը զոհեց, կյանքը տվեց, էլ ինչ կա չանի, մտածի։ Եթե քո համար իր միածինն ա տվել, իմ համար իր միածինն ա տվել, ինչ էլ չի անի, մտածի։ Չկա չանելու ոչինչ։ Նա սիրում է քեզ։ Հաստատվի իրա վրա, ծառավի իրան, փափագի իրան, թող խոսքը քեզ հայտնություն լինի, հայտնվի քեզ խոսքը, բացի քեզ խոսքը, խոսքի հոգին հայտնվի քեզ, ամրապնդվի այդ խոսքի վրա, հավատը դառնա Աստծո խոսքը, որտեղ վիճակը, որտեղ մեղքի ցանկալի բան են, հապա լինի Աստծո խոսքը, քույրեր, եղբայրներ ջան։ Ավետարանը դա Աստծո զորությունն է։ Ավետարանը ճշմարտությունն է։ Անփոփոխ է։ Երկինք կասնի, երկինք կասնի, իմ խոսքը չի անցնի, ասեց Հիսուսը։ Ինձի կանչի քո նեղության ժամանակ, ես քեզ կազատեմ, ասում է Տերը, դու կփառավորես ինձ։ Ճշմարտություն, ավետարանը, գոտեպնդվի դրա մեջ, ամուր տեղը կաց, բռնի ավետարանի խոսքը, մերժի մեղքը, միտդ ամուր պահի, ներսդ ամուր պահի Տիրոջ վրա, քույրեր, եղբայրներ ջան, մի վախեց, մի խախտվի, մի խախտվի, հոգեր կյանքում շտապել պետք չի, մի վրացի, թող քո մեջը Սուրբ Հոգին իրա սկսած գործը կատարի, որը արդեն կատարվել է, նա դեռ սկսեց իր բարի գործը, նա պիտի ավարտի հասցնի, փառք իրան, փառք իրան, նստած տեղը փառավորի իրան, նստած տեղը հասնի իր խոսքի, վստահի իրան, մի նայի քո վիճակների, քույրեր, եղբայրներ ջան, մի նայի, ինչքան նայես, սատանան իրա կեղտը կավելես աչքի դեմ, դու ես ես, դու են ես, դու են ես։ Մի եղբայր ասում է, եղբայր ջան, ասում էր, գիտես ես ով եմ եղել։ Ասես ես նարկոման եմ եղել, նարկոման։ Ես ինչքան փողեր եմ ծախսել նարկոտիկի համար։ Ես չեմ աշխատել, ասում եմ, բայց ինչքան փողեր են ասում եւ այլ ճանապարհներով ես ծախսել եմ դրա վրա։ Ու ընտանիքը հեռացել իրանից, կինը, երեխաները թողել են իրեն, լքել են իրեն, թողել են։ Էս էլ սենց անտերի պես, ոչ տուն, ոչ տեղ, մայրը իրան, հայրը մահացել, մայրը իրան, ինչ աներ, խեչ մայրը, մոր երեսը չէր տեսնում այդ տղան։ Ու որ սինք Աստծո խոսեր, տղան եկավ պաշտամունքներին, քույրեր, եղբայրներ, մայրն այնպես էր լացում, ասում էր, ես չեմ հավատում, սա իմ տղա։ Ես չեմ կամ հավատում։ Неужели այսպես է հրաշքեր կատարվում։ Ալելույա, Տիրոջ, այո, նա հրաշագործ Աստված է։ Նա հրաշք անող Աստված է։ Մարդու կյանքը փոխող է։ Մարդու կյանքը լուսավորող է։ Մարդու կյանքում հայտնվող է։ Մարդու կյանքում գալով ապրողն ինքն է դառնում թողուտ աշխարհի մեջ։ Թող գա Քրիստոս մեր կյանքի մեջ, իմ մեջ, քո մեջ, ով երիտասարդ, թող ապրի ինքը մեր մեջ։ Ալելույա, Տիրոջ, նա այստեղ է, նա գիտի քեզ, նա հիմա գիտի դու ինչ ես մտածում, ինչ պայքարի մեջ ես, ինչ մտքեր է քեզ գալիս ու գնում, կարող խաբված մնամ, հա ոչ կլինի։ Մի տասատես ինձ առաջ ասում էր, ինձ մտք է գալի, որ դու ամուսնանաս, պիտի զրկվես էս, էս բաներից, էս, էս բաներից, պիտի գնաս պաշտամունքների, որ ամուսնանաս։ Ես այո, այա դու պիտի զրկվես։ Հիսուսը մեղքից զրկիչ է, մեղքից ազատող է, մեղքից փրկող է, մեղքից ազատ անող է։ Նա կյանքն է, եկած երկնքից, նա ճշմարտությունն է, մի ափսոսա մերժելու մեղքը, մի ափսոսի, հա դες ինչ կա, որ ափսոսում ես, հանի զոհասեղան, այ հենց հիմա հանի, ասա համաձայն եմ Տեր, համաձայն եմ Տեր, համաձայնվի, սիրելի քույր եղբայր, քո ցանկալի բաներից ազատվելու, համաձայնվի, տա այն ձեռքը գան քո վրա, տա խոցված իջնեն քո վրա, քեզ ազատ անելու այդ մեղքի կավալներից, մամնի պիղծ ցանկություններից, միայն նա կարող ազատ անի, հաստատվիր ա խոսքի վրա, հանձնվի Տիրոջ խոսքին։ Ես իմ աղոթքի կանգնենք։